Սովորական մարդիկ գիտեն, որ ոստիկանության փոխարեն կա բանդա։ Բան, մի անգամ էլ եմ, չէ, ասել, բանդան ինչով է տարբերվում ոստիկանությունից, որ բանդան աշխատում է զուտ իր անդամների եւ բանդայի ղեկավարի բարեկեցության եւ շահը սպասարկելու համար։ Շահերը սպասարկելու համար, իրավապահ մարմինները աշխատում են հասարակության համար, այսինքն հանրային ծառայություն են մատուցում։ Մարդիկ գիտեն, որ այդ հանրային ծառայությունը չկա։ Նույնը վերաբերվում է դատարաններին։ Եթե դու գիտես, որ դատարանի նախագահից սկսած շարքային դատավորով կատարում են Նիկոլ Փաշինյանի հրահանգը, չէ՞, ու դու գնում ես, դիմում ես դատարան, ասում ես, որ այդ դատարանը պետքա Նիկոլ Փաշինյանին իբր իշխանությունից զրկի կամ մի հատ այնպես որոշում կայացնի, որը Նիկոլ Փաշինյանի իշխանությունը կասկածի տակ դնի, հա։ Կարա տենց բան լինի։ Իհարկե ոչ։ Ահա։ Ի վերջո դու ես հայտարարել է, դու այդ ուժերը հայտարարել են, որ ասել են երկրում իրանց ներկայացուցիչները, Հայաստանում արդարադատություն չկա։ Եթե արդարադատություն չկա, արդարադատության մարմիններին դիմելը արդարադատության ակնկալիքով, դա մանիպուլյացիա է։ Դա բան է, ինչ ասեմ, խաբեություն է, թատրոն է, հա։